Amentari, Augustosi Verchin, Ispaniaiu, Ansekatsvum, Loliki Patvin, Urach Paraton. Այն կոչվում է La Tomatina. Դա լոլիկներով ճակատամարտ է. Բարյոր, այսօր առաջարկում սկսենք նախաճաշից. Պատրաստելու ենք տապակած սենդվիչ. Նախապատրաստվենք. Վերցնում ենք հարմար ամաններ. Մեկի մեջ կլցնենք ալյուր, ալյուրը համեմում ենք աղով, և սև պղպեղով. Մյուս ամանի մեջ լցնում ենք պաքսիմատ. Պաքսիմատը կհամեմենք պարմեզան պանրով. Անմիջապես հանենք այն, ինչ մեզ պետք կգա. Պարմեզան պանիրը քերում ենք հենց պաքսիմատի վրա, մանրանց քերով. Հարեցինք մյուս ամանի մեջ, ձու ենք ջարդում, հարում ենք, հենց ձվի հյուսվածքը քանդվեց, համեմում ենք կրկումով, իմ սիրելիմ, և մշկնկույզով։ Մի պտխունց էլ աղ կարելի անել։ Հարում ենք։ Այժմ դասավորենք ըստ հերթականության։ Առաջին է դա։ Դա կաթն է, որ հիմա կլցնենք, հետո համեմված ալյուրն է, հետո ձուն է և համեմված պաքսիմատը, այ այսպես։ Լցնում ենք կաթը։ Սա արեցինք։ Տեղադրում ենք տախտակը, խոնավ սրպիչի վրա,
ինչ հարկավոր են ափսեներ բաղադրիչների համար եւ սկսում ենք պանրից վերցրել եմ մոցարելա տեսակի պանիր բարակ շերտատում ենք Panirea. Patrastem. Bați panriț. Sandwich-ի մեջ օգտագործելու եմ խոզապուխտ. Խոզապուխտը արդեն շերտած է, կարելի է դնել պանրի կողքը. Բացի պանրից եւ խոզապուխտից պատրաստում եմ սենդվիչի մեջ դնել լոլիկ բարակ շերտած Ճավա Եվ սենդվիչի հիմքը, դա տոստի հացն է, ինչ ենք անում նրա հետ, տեղ բացենք նախ, հեռացնում ենք եզրերը, Եզրերից կարելի է պատրաստել փրնչոր ապուրի համար, հիմա այն պետք չի։ Ստուգենք ինչ են կարել, բաղադրիչները պետք է մեծ չլինեն հացից, այնպես որ կարելի է պանիրը կիսել մեջ տեղից։ Նույն բանը անենք խոզապուխտի հետ, շերտը պահպանում ենք տախտակի վրա, որ տեսնենք, թե ինչ չափ ենք կտրում։ Կարծես, թե վերջ։ Գործի ենք դնում, գունավոր հարթությունը, վերցնենք կանաչը և կարմիրը, կանաչի վրա կձևավորենք, կարմիրի վրա հետո կդնենք, դու գնա, դու ազատ ես, դու էլ ես ազատ։ Թրչում ենք հացի շերտը, ոչ երկար, այսպես գցում և հանում ենք, վրան դնում ենք խոզապուխտ, լոլիկի շերտ և պանրի շերտ, վերցնում ենք մյուս շերտը հացի, կրկին թաթախում ենք, Եվ դնում ենք վրան, սեղմում ենք, փորձում ենք ծայրերը ամրացնել,
Որից հետո թավալում ենք ալյուրի մեջ. Թաթախում ենք ձվի մեջ. Պաքսի մատապատում. Դու արիքող, ավելի հարմար է կարմիր հարթությունը տեղադրել այստեղ։ Դնում ենք սենդվիչը, թողնում ենք մի փոքր քամարվի, պնդանա։ Նույնքերպ ձևավորում ենք մնացած սենդվիչները։ Այս ընթացքում մինչ ձևավորում ենք սենդվիչները, որոնք ավելի ուշ տապակելու ենք։ Տապակ արդեն կարել է դնել գազօջախին։ Սենդվիչները առաջարկում տապակել բուսայուղով։ Հարկավոր է երկու կողմից կարմրացնել։ Դու ազատ ես։ Սենդվիչների հետ կառաջարկ եմ կանաչ բարձիկ, որը պատրաստելու ենք թարմ կանաչիներից։ Նախ գործի դնենք սիրելի ամանը, կանաչիներից կվերցնեմ, կոտեմ։ Կանաչ սող, սամիտ, մաղադանոս, և մարուլի տերևներ։ Սկսենք, ինչից սկսենք, սկսենք կանաչ սոխից։ Կտրատում ենք մոտ 1 սանտիմետր երկարության կտորների։
տեսակ նեղվածք է։ Ազատենք սեղանը։ Դուք արդեն կարծում եմ պետք չեք։ Այսպես, անցանք, մարուլի տերևները կտրատում ենք ժապավենների։ Ահա, սենդվիչները հարկավոր է փրկել։ Կրակը անջատում ենք, վրան դրում ենք կափարիչ։ Ժապավենների կկտրատենք նաև կոտեմի տերևները։ Սողունայի չեմ օգտագործում։ Դուարը այստեղ։ Սամիթը և մաղադան նոսը կկտրատեմ մանր։ Վերացնենք սեղանի խազությունը։ Վերադարձիր տախտակ։ Այժմ անցնենք մյուս բաղադրիչին։ Առաջարկում եմ քաղցրա թթվաշշշ խնձոր, իմ այկուց։ Կլպում ենք։ Հեռացնում ենք սերմնատուփը։ Պոչկի մասը։ Եվ կտրատում ենք ձողիկների։ Այժմ նրա համար պատրաստենք սոուս։ Սոուսի համար կվերցնեմ կիտրոն։ Մեկ կիտրոնի հյութին կավելացնեմ շաքարավազ մոտ 1 ճաշի գդալ։ Աղ։ Աղացած սև պղպեղ։ Եվ խառնում ենք։ Հենց շաքարավազը ձուլվեց, ավելացնում ենք ձիթայուղ։ Թափահարում ենք։
Ta gnu vra anenk. Tog sousa havasar taratsvi. Pastoren statsvets kanach vitaminnerov harust tarmetsnogh aghtsan. Kmatutsenk sandvichnere ais kanach tarmetsnogh aghtsani het. Այդպես։ Տապակած սենդվիչ։ Նախապատրաստել 4 ափս է։ Մեկի մեջ ալյուր, աղ, սև պղպեղ խառնել, մյուսի մեջ պաքսիմատ ու քերած պարմեզան, երրորդի մեջ ձուջ արթել, թեթևակի հարել, համեմել քրքումով, մշկնկույզով և աղով։ 4-րդ ամանի մեջ կաթ լցնել։ Առանձին բարակ շեշտատել պանիրն ու լուլիկը։ Հացի շեշտերից կոշտ եզրերը հեռացնել, փափկահացը կաթի մեջ թաթախել։ Վրան խոսապուխտի, լուլիկի ու պանրի շերտեր դնել։ Կաթով թրջած հացի երկրորդ շերտով սենդվիչը փակել։ Եզրերը սեղմել, թավալել սկզբում ալյուրի, ապա հարած ձվի մեջ վերջում պաքսիմատապատել։ Սենդվիչները երկու կողմից բուսայուղով տապակել, մինչև կարմրեն, աղցանի համար, կոտեմ, կանաչ սող, սամիդ, մաղադանոս, մարոլի տերևներ շերտատել, ամանի մեջ լցնել, կլպած խնձորի սերմերը հեռացնել, ձողիկաձև կտրատել, միավորել կանաչու հետ, սոուսի համար, կիտրոնի քամած հյութին, շաքարավազ, աղ, աղացած սև պղպեղ անել, ձիթայուղ ավելացնել, խառնել, լցնել կտրատած մթերքներին, տակնու վրա անել, սենդվիչները մատուցել աղցանի հետ։ Իտալերեն պանդրով սենդվիչին ասում են մոցարելա ուն կարոցը, որը մատուցում են հիմնականում առավոտյան նախաճաշին։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։